Պարոն Քոչարյան, այս պահին Թուրքիայի նկատմամբ բաժամիջոցներ կիրառելու հնարավորությունը ինչպես է գնահատում եւ այս պահի դրությամբ արդեն մոտավորապես 40 օր է պատերազմն ընթանում է ահաբեկիչների ներգրավմամբ միջազգային հանրության արձագանքը արդյոք պատշաճ է եւ արդյոք ավելի ինչ է սպասվում իրենցից։ Գիտեք ինչ, երբ որ գնում է պատերազմ, ակնկալ էր ինչ որ մեկը պատժելու է եւ այլերը, ինձ թվում է մենք պետք է կենտրոնանանք մի բանի վրա, հաղթանանք։ Մնացածը իհարկե աշխատանքը պետք է կատարվում է, կկատարվի եւ նաեւ հաղթանակից հետո, որտեղ բազմաթիվ նաեւ ռազմական հանցագործություններ են կատարվել, բայց այսօր համար մեկ խնդիրը համախմբված հասնել հաղթանակի։ Վարչապետ Փաշինյանը հոկտեմբերի 21-ին ասել էր, այս փուլում Լեռնային Ղարաբաղի հարցը դիվանագիտական լուծում չունի։ Հիմա այս պահին այս առումով ինչ կարող եք ասել։ Այդ երբ է եղել, որ պատերազմի ժամանակ դիվանագիտական լուծում առնում որևէ հարցի, երկի ակնհայտ է, քանի կան ռազմական գործողություններ, մեր խնդիրը ռազմադաշտում է։ Այս պահին իրավիճակը ինչպես է գնահատում մեր դիվանագիտական հարթակներում և Ռուսաստանի հետ աշխատանքները, ինչ մակարդակ են հատկապես վարչապետի նամակից հետո։ Խնդրում եմ որոշակյացնենք, ասում է, օրինակ իշխանական պատգամավորներն ասում են, որ ինտենսիվ խորհրդակցություններ են սկսել, ում դեմքով են սկսել Հայաստանի իշխանությունների կողմից, ինչ խորհրդակցությունների մասին է խոսքը, և սրանք ինչ արդյունքներ կամ ինչ պատուգներ են տալու, ինչ են ակնկալում։ Այսինքն դուք պատկերացնում եք, խոսքը վերաբերվում է մի ոլորտին, այլ ռազմական պատերազմի ժամանակ անվտանգությանը, ու դուք ենթադրում եք, որ ես պետք է ասեմ, ով է խորհրդակցել, ինչու՞ն է, ինչ են պայմանավորվել։ Ես ուղղակի նորից եմ ասում, դիմում ու եղել է, կարդացեք հոդվածը, երկրորդ հոդվածը համաձայնագրի, որ ասում է, պետք է սկսվեն կոնսուլտացիաներ և կողմերը պետք է համատեղ ջանքեր գործադրեն, վերջ։ Դրանից ավել, ես չեմ կարող։ Սկսվել է այդ կոնսուլտացիաներ։ Ինչ? Նորից կարդացեք համաձայնագիրը, ինչ որ պետք է արվում է։ Ես դա ելելու այդ կոնսուլտացիաները։ Ինչ որ պետք է արվում է։ Ավել չեմ կարող ասել։ Բոլորն ասում են, ինչ որ պետք է, պատերազմի ժամանակ եւ ես խորհուրդ կտամ։ Ավելի լավ է դուք փորձեք ձեր հարցերով, ձեր գործունեությամբ նպաստեք հասարակության համախմբմանը, մենք պատերազմում ենք։ Պարոն Քոչարյան, կներեք, պարոն Քոչարյան, ներողություն, խնդրեմ մի վերջին հարցեր, հաղթանակ ենք ակնկալում։ Դե լավ է կանում, ձեր մեջ պատկերացնում հաղթանակը որն է, պարոն Քոչարյան, խնդրում եմ, միայն դա ձևակերպեք։ Հաղթանակն է, երբ որ հակառակորդը պարտվում է։